Չարենցը շատ երկար, ասում է, ձեռքեր ուներ։ Եվ դրանից էր դա, որ իրեն ուղակի շատ-շատ ուժեղ գրկում էր, եւ նա ձեռքերը երկար էին թվում, եւ ասում է, գուցե այդպես լինում են անսահման սիրող ձեռքերը միայն։ Գոհար Չարենցն է, Եղիշե Չարենցի թոռնուհին, վերջինս պատմում է մորաքրոջ հուշերը, ներկայացնում մեծ բանաստեղծին որպես հայր։ Եղիշե Չարենցին որպես պապիկ Գոհար Չարենցը չի հիշում, նրա մայրը 2 տարեկան էր, երբ մեծ բանաստեղծը մահացավ բանտում։ Այդ իսկ պատճառով պատմությունները մնացել են միայն 5 տարեկան մորաքրոջ հուշերից։ Ես պապիկիս չեմ տեսել, մայրս 2 տարեկան էր, երբ կորցրել է հորը, ուրեմն նա էլ ինչպես ես Չարենցին ծանոթացել ենք նրա աշխատությունների, գրքերի, ստեղծագործությունների, փաստաթղթերի եւ ժամանակակիցների հուշերի միջոցով։ Եղիշե Չարենցի 121-ին նվիրված միջոցառման շրջանակներում գրողի տուն թանգարանի ներկայացուցիչները այցելել էին Վանաձոր։ Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղում տուն թանգարանի աշխատակիցները ներկայացրեցին բանաստեղծի կյանքն ու ստեղծագործությունը, ցուցադրվեց մահվան տեսիլ ֆիլմը։ Կարոտներից գագաթն է այն, վերջին քնար։ Մի պիրկ պարան ու երկնողեշ փայտեր երկու։ Թող ոչ մի զոհ չպահանջվի ինձնից բացի, ուրիշ ոտքեր կախաղանին թող մոտ չգան։ Մարդիկ շատ զբաղված են իրենց անձնական կյանքով և երբեմն ժամանակ չեն ունենում շրջաններից այցելել Երևան։ Որպեսզի այդ բացը լրացվի, մենք որոշեցինք մենք ինքներս այցելել շրջաններ և մեր շրջանների չարենցասեր հասարակությանը և ընդհանրապես գրականությամբ հետաքրքրվող հասարակությանը, ծանոթացնել տուն թանգարանի աշխատանքների հետ, նորից հիշեցնել, Չարենցի մասին հիշեցնել մեկ անգամ եւս, ես կարծում եմ, որ դա տեղին է և այսօր ուղղակի հրատապարծ է։ Տուն թանգարանի տնօրինությունը մտադիր է Չարենցի հեղինակությունը միջազգայնացնել, թարգմանել վերջին ստեղծագործությունները և ներկայացնել արտերկրի ընթերցասերներին։ Չարենցի ստեղծագործությունը ոչ միայն հայ գրականության մեջ, այլև կարելի է ասել համաշխարհային գրականության մեջ մեծ ներդրում ունի։ Չարենցը որպես քաղաքացի պոետ, որպես հասարակական գործիչ, որպես թարգմանիչ շատ հետաքրքիր մի կերպար է, որին կարելի է համեմատել ժամանակի մեծագույն գրողների հետ։ Եվ իհարկե հայ գրականության մեջ առանձնակի իր դերը ունի։ Մենք թանգարանով նպատակ ենք դրել Չարենցի անունը միջազգայնացնելու և այդ պատճառով այդ առիթով ավելի շուտ նաև գալիս ենք սկզբից ծանոթացնելու հայ հասարակությանը, որտեղ երբեմն մենք ունենք նաև թերի բաց թողումներ հայ հասարակության մեջ, արդյոք ճանաչում են նրանք Չարենցին, ինչքանով գիտեն, և այս բաց թողումը լրացնելու համար իրապես այցելությունները կազմակերպեցինք։ Իհարկե Չարենցը թարգմանվել է, բայց ոչ բավարար։ Եվ գուցե նաև նրանց է, որ նա թարգմանելը շատ-շատ դժվար է։ Հիմա մեր տնօրենը Անահիտ Ասատերյանն է, ով իսկապես աշխատում է այդ ուղղությամբ։ Փորձում ենք նաև թարգմանությունների միջոցով հասնել Չարենցին, միջազգային ասպարես, որտեղ նա համաշխարհային դեմք է և նրա տեղը պիտի լինի հենց համաշխարհային մեծերի կողքին։ Չարենցին թոռնուհին նույնպես աշխատում է իր պապիկի տուն թանգարանում, այցելուների ներկայացնում մեծ բանաստեղծի կյանքի դրվագները։ Շատ ուրախ եմ, որ կարողանում եմ նրանց ամեն ինչը մատուցել, սենյակ անցկացնել, և նրանք իհարկե ինձ համար շատ կարևոր է։ Չարենցի տուն թանգարանը գործում է 1976 թվականից, որտեղ ներկայացված են բանաստեղծի կյանքի վերջին 2 տարիները։ Այստեղ գտնում են բազմաթիվ ցուցանմուշներ, ծրագրեր, իրեր, որոնք անձամբ օգտագործել է Եղիշե Չարենցը։ Վաչեմատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։